Ասում է 2018 թվականից հետո 43,5%-ով աճել է տնտեսությունը։ 43,5%-ով տնտեսությունը աճել է, Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացին 43,5%-ով ավելի լավ է ապրում, բնականաբար ոչ։ Իսկ միջին վիճակագրական ՔՊԱ-ական պաշտոնյան 43,5%-ով լավ է ապրում, ինչ եմ խոսում, 400%-ով է լավ ապրում, 1000%-ով է լավ ապրում։ Ծակ կոշիկներով եկել են իշխանության, հիմա մամուլը հրապարակում է, քանի հազար դոլարանոց կոշիկներ են հագնում։ 43,5%-ով 7 տարում տնտեսությունը աճել է։ Աղքատությունը քանի տոկոսով է կրճատվել 7 տարում։ 0%-ով։ Հիմա մարդ, որը աղքատ է, այսինքն բնակչության կեսը, որ լսում է Նիկոլին ու տեսնում է, որ ելույթը իր վիճակի հետ կապ չունի, ոչ էլ երեկվա ելույթը, ոչ էլ նախորդ օրվա ելույթը, ինչ պիտի անի այդ քաղաքացին, եթե ոչ դնի, դիտի, տարածի ծաղրական տեսանյութերը, սպասելով, թե երբ է այս կրկեսը վերջանալու։